գործերով, քրեական գործերով զբաղ դատախազը, բայցացման ուր հանգամանք, ասի նոր այդ գործը լրիվ նոր հանգամանք է, լրիվ ապացույցներ, ապացույցներ ունենք, ինձ տղան հեռախոսով խոսել է, ապացույցները կային, մեկը բռնե փակել են ապացույցը, իսկ այն մյուս տղան եկել է, պատմել է, որ ինքը խոսացել է, աղջիկը զանգել է, մինչև 2:30-ից 3-ը խոսել է, աղջկա հեռախոսը փակել են, ո՞նց է, 10 օր առաջ զանգել է, տան հեռախոսով ունենք, չի փակվել, գրվել է, իսկ այդ օրը բռնե փակել են, մեռա բողոքելով, գնալով, Վերջը Ազի ջան, ոչ մի ելք չկա, ակնհայտ երեխեքը, անմեղ նստած, իմ տղան ակնհայտ անմեղ, իմ աչքի դեմը ունենալով վկաներ, բազմաթիվ, իմ երեխեն ակնհայտ անմեղ նստած։